Եստան մարդ իրա բանու գործը թողը եկել աստե ինչի համար, որ ամսի մեկին սպասի, ամեն մարդ իրա հոգսը բանը թողել է եկել աստել աստե այդ հարցին լուծում տալու, մաներ բիզնեսին տրորում են, մաներ բիզնեսը, որ տրորեցին ինչ ալնելու, մենակ ալիգարխություն չկավորություն ալնելու է ձեր գրում։ Ես օրենքը դրանց օրենքներից է, որ իրանց համար դա իդեալական օրենք է, բայց դե փաստացի դուրս է գալիս, որ փոքր բիզնեսը մեկընդմից ուզում են վերացնեն, դրա արդյունքը այս ամբողջ ժողովուրդն է։ Շուտ արի։